Ամեն առավոտ Հատիսի ստորոտը մարդաշատ է։ Ամենագնացները կազմ ու պատրաստ սպասում են կամավորների խմբերին, որոնց հոսքը դեպի Հիսուս Քրիստոսի արձան համալիրի շինհրապարակ չի դադարում։ Շինարարական աշխատանքներին են այս անգամ միանում քաղաքացիներ Աշտարակ համայնքի Սասունիկ բնակավայրից։ Նրանք դեռ արձանի ստեղծման վավերագրությունը պատկերող ցուցահանդեսի ժամանակ էին տպավորվել ու ցանկություն հայտնել մասնակցելու շինաշխատանքներին։ Հիմա բազմամարդ խմբին դեպի Հատիս է ուղեկցում ԲՀԿ Աշտարակ համայնքի պատգամավորության թեկնածու Նորա Առուստամյանը։ Մեզ դիմեցին տարբեր խմբեր, որպեսզի տեղում այցելեն եւ ծանոթանան աշխատանքներին։ Առաջնայնությունը մեր թիմը տվեց Սասունիկ գյուղին, որովհետեւ նախ այստեղ շատ էին երեխաները, ովքեր շատ ուզում էին, որ տեսնեին, տեղում ծանոթանային ամեն ինչին։ Խոսքը ասվեց եւ աշխատանքը կատարված է, արդեն երեխաներն այստեղ են, խումբը այստեղ է իրենց ծնողների հետ եւ շատ շնորհակալություն եւ ուրախ ենք նման հնարավորության համար։ Ամեն ինչ, ամենատեր փրկչի, Հիսուս Քրիստոսի ու մեր երկրի քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունելու մասին։ Համալիրում վերհառնող արձանից բացի նաև դրանք պատկերող արժեքավոր նմուշներ են։ Այցելուներին ներկայացվում է շինարարության ընթացքն ու արդյունքը, թե ինչ հզոր նախագիծ ենք տեսնելու առաջիկայում։ Այցելում ենք այստեղ, որպեսզի որպես երիտասարդներ ունենանք մեր ներդրումը Հիսուսի արձանը կերտման մեջ։ Շատ գեղեցիկ էր կազմակերպված, սա դեռ կիսակառույց է, բայց այսքան չքնաղի ես պատկերացնում եմ վերջնարդյունքը որքան գեղեցիկ է լինելու։ Շրջայցից հետո սպասված պահն է։ Իրենց ձեռքով մարդիկ շաղախ են լցնում, աղոթքը շուրթերին, երազանքները մտքում պահած։ Այ հենց հիմա, հենց համ պատրաստից, սրտի խորքում եկավ այդպիսի պատասխան, որ բարձրանալիս հենց մի ներքին ուժ է բարձրացնում վերև, չնայած ճանապարհի, այսպես ասած, մի փոքր դժվարությանը, բարձրությանը, բայց ամեն դեպքում հավատքն է բարձրացնում այստեղ եւ շատ տպավորիչ է այն, ինչը տեսնում ես բարձունքի վրա, որ լինելու է հավատքի մի մեծ ներուժ, մի մեծ ուժ, կարծես թե հենց այդ հավատքով ամբողջ աշխարհին ինքը ի ցույց է լինելու։ Շատ համապատասխան եւ լավ տեղ է ընտրված, աշխատանքները շատ շատ լավ են կատարվում ու շատ շնորհակալ ենք, որ մեզ պատիվ տրվեց, ներկա եղանք եւ մեր փոքրիկ ներդրումը ինչ չէ կատարեցինք։ Եվ ինչպես միշտ, բոլոր այցելուները ստանում են հավաստագրեր պատմական այս նախաձեռնության մասնիկը դառնալու համար։ Սերոփյան Լուսի։ Օ, դու շատ գեղեցիկ ես պարում, Լուսի, կեցես։ Իսկ վերջում Հատիսի գագաթին ավանդական շուրջպարն է՝ Քոչարիի խրոխտ ռիթմերով։